Anun hor e vort vo e hokuin sirpo amen. Tun hor e imastutyuna Hisus. Imastutyun dur inzi. Vor paripaner khorhim. Khosim yev korzem ko archevet. Amen jam. Char khortnere khoskere yev korzere phrgezis. Yev vorme ko araraznerut yev inzi pazma megis. Բարի լույս, բարի արաբոց սիրելի քույրեր, եղբայրներ, ողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյաց Արաքելական Եկեղեցած Եղբայրության հոգեոր ամյունին անուններով։ Երգում ենք զարենք իր սուրբ անունը այս փածվող օրվան մեջ։ Կփարավորենք, կողներքենք, կմեծարենք, որև արժանի է անեմեր ստեղծիչը եւ դրիչը ամեն բարիքներով եւ օրհնություններով։ Ամենայն արիտ կստեղծի Աստված, որ վայելենք իր օրհնությունը եւ մեծությունը։ Երեք լիբանանի մեջ մեծ բադիվ եւ ուրախություն էր լիբանանցիներուս եւ մասնավորապես լիբանանայերուս համար, երբ Գաթողե համայնքի կարդինալ Գրիգոր Պետրոս Աղաջանյանի մարմինը փոխադրվեցավ Վատիկանեն Բեյրութ 35 տարի քերեսմանի մեջ մնալ է իդք Ազո կորզերը անկննելի են սիրներ մեծ հպարտություն են մեզի այս չար ժամանակներու մեջ այս նյութաբաշտ եսագետրոն անսնասեր ժամանակներու մեջ դեսնել սուրպմը հայ սուրպմը Որոն մարմինը ոչ մեկ բղձություն դեսա չէ, որտնոդած չէ, եւ գմնա ինչպես որ մերած է, մազերուն քույնը, մորոքին քույնը, թեմքին փայլքը, ասկա հրաշք չէ սիրեներ, եւ պատկամը չէ երկնքի կողմը ուղված, մանանատ մեզի հայրուս եւ ամբողջ աշխարին, որ անհավատություն մեկ կոմ տնենք, հավատանք ազո քոյությամ, ընդունենք զինք որպես դեր եւ փրկիչ եւ ոչ թե որպես ուժ, այլ ամենագարող քերը զոր Աստված, հեղինակություն եւ իշխանություն ունեցող ամբողջ դիեզերքի վրա, ծնության, գենտանության, մարդկության, դիեզերքին, օվկիանոսներուն եւ ձովերուն վրա։ Եվ այստեղ գտեսնենք, թե մենք որպես հայ քրիստոնյաներ որքան դգար ձևով գաբրինք մեր քրիստոնեությունը, մեգում խոսկենք, գաստվինք, գթիրկավորվինք, պատնեշներ գտնենք մեր սրդերում եւ մտքերում մեջ անորհան թե փոխակալությամբ կլեցվինք, կսկսինք փամփասել, զրբարդել, Երեսնից անժվիտ դարձնել եմ տեսնենք, երբ քրիստոնյությունը ուրիշ բան է սիրներ, երբ նրանից պետք է ելնանք եւ սիրենք մեր թշնամիները, ահա վասիկ Աստված դրա մեր առջև օրինակ մը, որ մենք, որ այսքան կհպարտանանք, թե քրիստոնյա ենք, գծարայենք, կքորձենք, բերջախոս ենք, շատ լավ կխոսենք, բայց երբ Ժամանակներով ընթացքին քույրմը, եղբայրմը մեզի նկատողություն, ցիտողություն գնե շուտ մը երեսնից անժպիտ կդարձնենք, կնեղանանք այդ խոսքերեն, գվիրավորենք թիմացինը, բայց այստեղ ասված մեր առջև օրինակ մը գտնե, որ այս չէ քրիստոնեական կյանքը, այլ այս կարդինալին Գրիգոր Պետրոս Աղաջանյանին ապրած կյանքն է, որ մինչև իր մարմինը անեղծ բահեց։ Թո այս մեկը լավ օրնակը լա մեզի սիրներ, որ վերադեսության ենթարկենք մեր ապրած հոգևոր կյանքը, ըլլանք սիրով լեցուն, ներողամիտ, հանդուրժող, մեր սխալները ընդունող և խոստովանող, և միշտ համեստ և խոնարհ,
Թո Աստված նոր սուրբերան է մեր հայության մեջ են։ Եվ հետանոցներ այլասկիներ դառնան Աստծո։ Փառք Աստծո այս մեծ բադահարին եւ հրաշքին համար։ Այսօր պիտի շարունակենք ընթերցել հետևյալ խորակրով հատվածը. Հետապնդել մեր զավակներուն փրկությունը։ Հովհաննես ու Հակոբոս Արաքյաներուն մայրը ձունգի գալով Հիսուսի առջև աղաչեց անոր, որ թույլ դա, որ իր որդիներ Հովհաննեսն ու Հակոբոսը իր թագավորության մեջ նստին իր աջ ու ցախ կողմը, Մատթեոս 20:20-21։ Մորմը համար ինչ բան կրնա ավելի կարևորը լալ, քան իր զավակներուն փրկությունը։ Ահավասիկ ճշմարիտ մայրմը, իր որդիներուն փրկությունը հետապնդող մայրմը, իր որդիները Աստծո թագավորության մեջ տեսնել ուզող մայրմը, իր որդիները Աստծո փառքով զարդարված տեսնել փափագող մայրմը, ավելի քերեցիկ փանգա, քան մորմը փափակը, իր զավակները Աստծո արքայության մեջ արքային կողքին տեսնելու։ Հովհաննես ու Հակոբոս Արաքյաներուն մորը օրինագով թանգակին հայ մայրեր, ծնողներ, հետապնդեցեք ձեր զավակներուն փրկությունը, փափակ ունեցեք ձեր զավակները Քրիստոսի կողքին տեսնելու, Քրիստոսի թագավորության մեջ տեսնելու, Քրիստոսի փառքով զարդարված տեսնելու, աշխատեցեք ձեր զավակներուն փրկության համար, արդյունք տապեցեք անոնց փրկության համար, ցերտապած արդյունքները Աստծո համար անչափորեն հաճելի են, անոնք չեն գրնար զուր անցնել, չեն գրնար ավարտուն մնալ։ Ուրեմն աղոթող մայրմը ունեցող զավակը չի գործի սիրներ, ինչու՞ չէ աղոթող հայրերալ ավելցնենք։ Մեր աղոթն է, որ մենք և մեր զավակները Քրիստոսը ընդունիք որպես դեր և փրկիչ։ Եվ ըլլանք Քրիստոսի հետևողներ, որպես հասնենք փրկության։ Ձեզ կմաղթենք բարի, ուրախ, խանդավառ աշխատանքի օր սիրեներ։ Եվ մխիթարություն բոլոր սկավորներուն։ Եվ առողջություն մեր բոլոր դարաբող հիվանդներուն և հոգիներուն։ Բարի խաղաղ անվտանգ օր ձեր բոլորին։